Կիրակնորյա պատարագին մայր տաճարը բազմամարդ է։ Քրիստոնյա հավատացյալներ եւ ուխտավորներ տարբեր համայնքներից, հյուրեր, զբոսաշրջիկներ հոգևոր կենտրոնում աղոթելու, պատարակվելու եւ օրհնություն ստանալու են շտապել, միաժամանակ ունենալով նաեւ մտահոգության մի ընդհանուր պատճառ։ Հավատացյալներին առանձնահատուկ մտահոգում է վերջին օրերին սկիզբ առած Նոր Հայաստան Նոր Հայրապետ նախաձեռնությունը։ Նրանցից ոմանք աղոթում էին հենց այդ նախաձեռնության խաղաղ համար։ Այսօրվա աղաչանքած խնդրանքած Աստծո, որ դարձի բերեք մարդկանց և հետ դառնան իրենց սխալ ճանապարից։ Ցուցարարները պետք է հետ դառնան, սխալեն իրենք, որ և խայտարակում են ամբողջ հայ ազգին։ Իրանք իրավունք չունեն դատելու որևէ մեկին։ Տաճարի բակում հավաքված հավատացյալներն ասում են, պատմական տարբեր ժամանակներում եկեղեցու ուղղությամբ միշտ էլ գտնվել են ցեղ շպրտողներ։ Սակայն բազմադարյան կառույցը ամուր է իր հավատով, իր աղոթող հավատացյալներով, և այս անգամ էլ պատվով դուրս կգա նոր ժամանակների այս նոր փորձությունից։ Իսկ Նոր Հայաստան Նոր Հայրապետ նախաձեռնության մասին նրանց կարծիքները գրեթե նույնն են։ Աստվածաշունչը մեզ խրատում է, որ պիտի հոգևորական նկատմամբ հարգալից լինել։ Ինչպես տեսնում ենք, այս նախաձեռնությունը բացարձակապես հակառակ է գնում Աստվածաշնչյան պատգամներին։ Եվ արդեն իսկ Աստվածաշնչին հակառակ գնալով Աստծո կամքին համաձայն լինել չի կարող։ Խուլիգանություն են անում, վանդալներ են, սրանք ես չեմ հասկանում, ով են, որ այդքան թույլտվություն ունեն, այսքան բան անեն։ Ամենաբացասական ու ամենավատ կարծիքն ունեմ, քանզի սա ազգի խայտառակությունն է, ընդամենը մի 10 հոգուց բաղկացած խմբակ որոշել է իր ահաբեկչությամբ, սրբապղծությամբ խայտառականել ամբողջ ազգին և իրենց նենք քայլերը առաջ տանելու համար վեհապար հայրապետի անունը շահարկելով, նրա բարի համբավը վարկաբեկելով ուզում են գահնկեց անել և գահը իշխանությունը իրենց ձեռքը առնելով տարածեն այն այլասերվացությունը, որը մինչ այդ մեր բոլոր եկեղեցական հայրերը խստապես արգելել են և թույլ չեն տվել, որ դա ներխուժի մեր մայր եկեղեցի։ Պարզապես ցանկանում են մեր հավատքի տունը վարկաբեկեն, կաթողիկոսին վարկաբեկեն և չգիտես կասկածելի մութ ուժերը փորձում են դիրանան լուսավորչական գահին։ Հավատացյալներն ասում են, որ նախաձեռնությունը չի հաջողվի խարխլել իրենց հավատի հիմքերը, քանզի իրենք իրենց աղոթքով և ներկայությամբ մշտապես կանգնած են մայր եկեղեցու և ամենայն հայոց հոգևոր առաջնորդի կողքին, որովհետև քաջատեղյակ են վեհապար հոր ծավալած տասնամյակների գործունեության մասին։ Հայորդյաց տները այս ամբողջ տարածքի այսքան կառուցապատում, այսքան ամեն եկեղեցիների շինար կառուցում, հների վերանորոգում, ամեն ինչ արվել է, ոչ մի ժամանակ այսքան աշխատանք չի տարվել։ Մեր բոլորի պարտքն է, մեր բարոյական պարտականությունն է սատարել վեհապար հայրապետին և թույլ չտալ, որպեսզի մեր եկեղեցին հայտնվի նման ահաբեկչական շարժման խմբակիցների ձեռքում։ Աստված այդ ամեն ինչ կորոշի իր հոգուտ քրիստոնեության, մեր եկեղեցու, մեր վեհապարի։ Վերջին օրերի փորձություններից պատվով ու հաղթած դուրս գալու նպատակով օրվա պատարագիչ հայր Գեղարդ Աբեղա Հովանիսյանը տաճարի Սուրբ Խորանից քրիստոնյաներին կոչեց միասնական աղոթքի։ Նաևս իր հերթին հիշատակեց տարբեր դարերում հանդիպած նմանատիպ փորձությունների մասին, որից լուսավորչի սերունդն իր աղոթող հավատացյալներով միշտ էլ հաղթանակած է դուրս եկել։ Հայր Սուրբը քարոզնավարտեց Խաչալ Քրիստոսի վերջին խոսքերով։ Հայր, ներիր նրանց, որոնք են դրանք Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։